Ողջույն հարգելիներս։ Այսօր իմ առաջին աշխատանքային օրն է, շատ հագեցած եւ իրադարձություններով լի, ու պատկերացնում եմ, թե ինչպես է շարունակվելու մեր տանը։ Հաստատ բոլոր բարեկամներս արդեն հավաքվել, պատրաստություն են տեսնում, որպեսզի նշեն այս երկար սպասված իրադարձությունը։ Դե իսկ պապիկս մեծ խանդավառությամբ հարևաններին է պատմում ատամատիկիս պատմությունը, որը շատ խորհրդանշական է եւ որոշել եմ ձեզ ներկայացնել։ Եվ այսպես, մոտ 20 տարի առաջ իմ ատամատիկի օրը, ինչպես բոլորը, այնպես էլ ընտանիքիս անդամներից յուրաքանչյուրը մտապահել էր իր նախընտրած մասնագիտությունը իրենց առաջին բալիկի համար։ Կեսուրախ տատիկս ցանկանում էր, որ երբ մեծանամ, դառնամ բանիմաց բժշկուհի, որպեսզի բուժեմ իրեն։ Կենթանական աշխարհի մեծ սիրահար պապիկս ցանկանում էր, որ ես դառնամ անասնաբույժ և խնամեմ իր ընտանի կենդանիներին։ Հեռատես մայրիկս ցանկանում էր, որ իր աղջիկը ապագայում դառնա իրավաբան և պաշտպանի ընտանիքի և մյուս կարիքավորների շահերը։ Դե իսկ բիզնեսմեն հայրիկս նախատեսել էր ինձ համար ֆինանսական վերուծաբանի մասնագիտությունը, որպեսզի հետագայում ինձ վստահեր իր բոլոր գործերը։ Իսկ ինչ էի ուզում դառնալ ես։ Կարծում եմ Հենրի Ֆորդի խոսքերը այս պահին իմ մասին են։ Մեջբերեմ. Եթե ես կատարեի իմ հաճախորդների ցանկությունները, ապա պետք է հնարեի ոչ թե ավտոմեքենա, այլ արագաշարժ ձի։ Վերադառնալով պատմությանս, նշեմ, որ ես ավանդույթների պետք է ընտրեի սեղանին դրված իրերից մեկը, բայց ես ընտրեցի ոչ մեկը, ոչ էլ մյուսը, այլ բոլորը միասին։ Թե ինչ էր խորհրդանշում այդ մանկական, բայց միևնույն ժամանակ ճակատագրական ընտրությունը, ծնողներս լիովին բացահայտեցին հենց այսօր, երբ ես, համատեղելով նրանց բոլորի ցանկությունները, դարձա խորհրդատու ապահովագրական ընկերությունում։ Եվ այսուհետ ոչ միայն տատիկս առողջ կլինի, այլև պապիկիս ընտանի կենդանիները ապահով ձեռքերում կլինեն, ինչպես նաև մեր իրավունքները պաշտպանված կլինեն, և իհարկե ընտանեկան բիզնեսը ապահովագրված կլինի։ Այնպես որ հարգելիներս, ապահովագրեք ձեր սիրելիներին և եղեք ազատ ձեր ցանկություններում։